Այսօր ես եւ իմ ընկերները բոլորս, ով որ ճանաչում ենք պարոն Չարչյանի շատ երկար տարիներ, հավաքվել ենք այստեղ աջակցություն հայտնելու մեր ղեկավարին, մեր ուսուցչին, մեր տնօրենին, մարդուն մեծատառից, բժշկին մեծատառից, մարդու, որը մեծացրել է մի քանի սերունդ արդեն փայլուն մասնագետներ։ Այսօր մենք բոլորս այստեղ ականատես ենք լինում մի սարսափելի տեղ իրականության, երբ որ մարդիկ, որոնք երևի մեր երկրի զարգացման, մեր երկրի արարման մեջ գրոշ անգամ ներդրած չկան, փորձում են ինչ-որ շինցու պատճառներով ձերբակալել մի մարդու, որի ներդրումը Հայաստանի առողջապահական համակարգում ուղղակի աննկարագրելի է եւ հնարավոր չի հստակ միջապայման միավոր որոշել, որ կարելի է նկարագրել։ Եվ եթե մենք դժգոհություն ենք հայտնում ապօրինության դեմ, եւ եթե ապօրինությունը դա իրավաբանական նորմ է, եւ եթե երևի թե ապօրինությունը հավասարաչափ է յուրաքանչյուր քաղաքացու համար, ապա եթե մենք խոսում ենք անարդարության մասին, որը բարոյական նորմ է, անարդարությունը այս դեպքում հարյուրապատիկ է, կներեք, այսքանով։